18 տարի առաջ Սահմանադրական դատարանի նախագահը խոսում էր, թե Հայաստանին օդ ու ջրի նման ինչ չի անհրաժեշտ։ Առաջինը՝ ստեղծել անկախ դատական համակարգ։ Սա հարցերի հարցն է, ստեղծել իշխանություն, դատական իշխանություն, որը այսօր գոյություն չունի։ Պարոն Հարությունյանը հետ գրություն հաղորդմաններ հյուրընկալվել 1998-ի նախագահի ընտրություններից որոշ ժամանակ հետո։ Այդ ժամանակ նա արդեն մերժել էր նախագահի ընտրություններն անվավեր կամ մասնակի անվավեր ճանաչելու ընդդիմադիր գործիչների երկու դիմում։ Իշխանությանն էլ էր բաժին հասել Գագիկ Հարությունյանի մերժումներից։ 4 դեպք, երբ մերժվել է նախագահի դիմումը, գործընկնության ընդունելու առնչությամբ։ Սահմանադրական դատարանի նախագահը հասկացնում է, որ գործող ընտրական օրենսգրքով ժողովրդավարական ընտրություններին շատ կսպասենք, սակայն ինքը չի փոշմանում մասնավորապես 1996-ի ընտրություններն անվավեր չճանաչելու համար։ Եթե այսօր էլ ես այդ որոշումը ստորագրեմ նույն որոշումը։ Պարոն Հարությունյանը նկատում է, որ քաղաքացին դեռևս չի փայլում ընտրություն կատարելու գիտակցությամբ, նա նույնիսկ կարգին չգիտի, թե որն է սահմանադրական դատարանի դերը։ Մեզ կարող են դիմել քաղաքացիները միայն նորմատիվ ակտերի սահմանադրականության արձով, եւ ոչ թե ցանկացած արձով։ Սահմանադրական դատարանը ցանկացած արձով չի զբաղվում։ Ինքն առաջարկում է մեծացնել իր ղեկավարած կառույցին դիմողների շրջանակը, օրինակ քաղաքացին պետք է կարողանա դիմել ուղղակիորեն։ Մեզ մոտ ոչ կարող է քաղաքացին դիմել ուղղակիորեն, ոչ կարող է քաղաքացին դիմել դատարանի միջոցով, ոչ կարող է քաղաքացին դիմել օմբուսմանի ինստիտուտի միջոցով։ Սա ես համարում եմ նախակատվածային վիճակ, երբ խնդիրները կուտակում են եւ ստիպված պայթունային ձևով պետք է լուծվեն։ Հեռուստադիտողներին այս մարդու աշխատանքը չի գոհացնում, չունենալով իրավաբանի դիպլոմ, համապետական երկու ընտրությունների բողոք մերժելուց հետո իրեն զգում է միանգամայն լեգիտիմ, իսկ ինքն իր մասին կարող է խոսել երրորդ դեմքով։ Պարոն Հարությունյանը իրավաբանական ֆակուլտետի խորհրդի անդամ է եւ իրավաբանական ֆակուլտետում դասախոսություն է կարդում 5-րդ կուրսի ուսանողների համար։ 1998-ից հետո Գագիկ Հարությունյանը եւ իր ղեկավարած կառույցը լեգիտիմ է ճանաչում համապետական 4 կեղծված ընտրություն, այսօր էլ նա շարունակում է ղեկավարել Սահմանադրական դատարանը։